Ոգեպաշտություն, ոգեհարցություն սպիրիտիզմ, մարտի 13։ Հսկիր մեզ վրա եւ պաշտպանիր մեզ։ Լուռ սպասիր իմ առջեւ, մեղմորեն ներշնչիր իմ հոգին։ Եթե քո եսը արգելք չլինի եւ ազատ մուտք տրվի այդ հոգուն, այն կարողություն կտա քեզ անելու այն գործերը, որ ես արեցի։ Այդ նշանակում է, որ հնարավորություն կտա ինձ, որպեսզի քո միջոցով կարողանամ կատարել այն գործերը եւ նույնիսկ ավելի մեծերը, որ արեցի ես երկրի վրա։ Ոգեպաշտությունը չափազանց սխալ է։ Իմ հոգուց զատ ուրիշ ոչ մի միջնորդ չպետք է ունենաք։ Ինչ պետք է որ դուք իմանաք, ինչ անհրաժեշտ է իմանալ իմ հոգևոր թագավորության մասին, այդ ամենը ըստ անհրաժեշտի կհայտնեմ ձեզ, երբ եւ ինչպես որ հարմար գտնեմ։ Իմացումի այդ սահմանը կմեծանա ու կընդարձակվի համաձայն ձեր հոգևոր զարգացումի։ Հետևաբար իմ թելադրանքներին հետևեք շարունակ։ Ձգտեք ձեռք բերել ու պահպանել խաղաղությունը, խաղաղությունը, հոգու երկինքը կազմող այդ խաղաղությունը։